Պարոն Ադոնց, խնդրում ենք ներկայացնեք, հա, վարչապետի պաշտոնակատար այսօր հայտարարեց, որ հերթական փաստաթուղթն է ստորագրվելու։ Ինչ փաստաթղթի մասին է խոսքը? Տարբեր տեղեկություններ են շրջանառվում, որ հայկական կողմի մի շարք տարածքները հանձնելու Ադրբեջանին, այդ թվում Տավուշի մարզից 5 անգլավային գյուղերը և Արարատի մարզից Տիգրանաշենը։ Կարող եք որոշակի մանրամասներ ներկայացնել խոսքի մասին։ Ցավոք պետք է նշեմ, որ պատասխանս շատ անհետաքրքիր լինելու ձեզ համար։ Առավոտվա ժամը 7-ից ճանապարհի մեջ ենք եւ այդ փաստաթղթից իսկապես հիմա ու հիմա կամ կա թե չկա եւ գաղափար չունեմ, ասում եմ անկեղծ եւ այն ինչ որ կա։ Այսինքն փաստաթղթի մասին հետագա հարցերը կխնդրեի խուսափել դրանից։ Բայց հայտնի է, որ մի քանի օր է այդ փաստաթղթի վրա աշխատանքներ են իրականացվում։ Նորից եմ ասում, փաստաթղթից որևէ տեղեկություն չունենք, արտգործնախարարությունը չունի։ Եթե կան հարցեր փաստաթղթի հետ կապված, կարծում եմ հիմա ու հիմա, չնայած զարգացումները տեղի են ունենում շատ արագ եւ այնուամենայնիվ հաստատել է ձեր հարցերի կառավարությունն է, երևի եւ կառավարությունը աշխատում է։ Բայց դեռ կան, որ արտգործնախարարությունը դեմ է, կոնկրետ արտգործնախարարը դեմ է փաստաթղթին եւ այսօր էլ ուստի ներկայացել։ Ես փորձեցի պատասխանել ձեր հարցին, ուրեմն ես այստեղ եմ որպես փոխարտգործնախարար, իսկ արտգործնախարարը գտնվում է գործուղման մեջ և հանդիսանում եմ ես ժամանակավոր պարտականությունները կատարողը նախարարի, այլ պատասխան իմ այսպես մանդատի մեջ ես հիմա տալ չեմ կարող։ Ես այդ փաստաթղթից տեղյակ չեմ, հազար անգամ ասացի։ Խնդրում եմ ներկայացրեք, հա, նախ վարչապետի պաշտոնակատարը ներկայացրեց, որ բանակցությունների ներգրաված այդ ՄԱԳՆ-ն, բանակցությունների վերաբերյալ արդյոք սկսվելու են, վերսկսվելու են այդ բանակցությունները, թե ոչ, թե ձևաչափի փոփոխություն է լինելու, արդյոք որևէ բան այդ բանակցություններին ԱԳՆ բանակցությունները տեղի են ունենում, դուք նկատի ունեք այս Սև լճի հետ, բանակցությունները հիմնականում տեղի են ունենում ուժայինների միջև, արտգործնախարարությունը իհարկե հետևում է եւ տեղյակ է, բայց գիտեք, որ երեք չեկան ադրբեջանական կողմը ներկա չեղան բանակցություններին, տեսնենք ինչպես ինչ շարունակություն կստանան։ Այսօր առավոտվա ժամը 7-ից պարզապես որևէ տեղեկություն չունեմ, որևէ նոր բան հիմա ու հիմա ասել չեմ կարող։ Ներքի տեղեկություններ կան, որ հայկական կողմը ի սկզբանե տեղյակ եղել, որ Ադրբեջանը Իժրամը մոտ 2-ի սահմաններում կայանալիք բանակցություններին չի գալու։ Արդյոք դա իրականության համապատասխանում է, եւ եթե այո, ինչու են մարդկանց մոլորեցնում։ Ես այդպիսի տեղեկություն չեմ ունեցել։ Ես որպես արտգործնախարարի տեղակալ այդպիսի տեղեկություն չեմ ունեցել։ Որ եթե ամփոփելու լինենք, ինչ որակում եք տալիս հիմա այսօրվա Սյունիքի եւ առասարակ այս իրավիճակին, եթե բնութագրում ենք ինչ իրավիճակում ենք այս պահին։ Սա ոտնձգություն է Հայաստանի սուվերենության եւ խախտում է Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Ադրբեջանի զինված ուժերը պետք է հետ քաշվեն Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից, սա միանշանակ։ Ես այն նախապայմանել չեմ ասի, սա այն պարտադիր քայլն է, որ իրենք պիտի անեն շարունակելու հետագա, որպեսզի հետագայում շարունակվեն ինչ-ինչ հարցերի քննարկումներ։ Պահանջ կա, որ փաստաթուղթի վերջո հրապարակվի, ինչ է ստորագրվելու, կետերը հրապարակվեն։ Դուք բաց ընդհանրապես ծանոթ չեք ինչ կետերի մասին եք խոսքը։ Ես ասեցի, պատասխանեցի, դուք էլի հետ եք գալիս նույն հարցին։ Պատասխանել եմ ես կարծում եմ դերով։ Ինչպես է ստացվում, որ Հայաստանի Հանրապետության արտգործնախարարությունը ըստ էության անմասն է երկրի տարածքային ամբողջականությանը վերաբերող փաստաթղթի քննարկումից։ Ես նորից եմ ասում, որ ես տեղյակ չեմ այդ փաստաթղթից, չեմ մասնակցել, չեմ տեսել այդ փաստաթուղթը, եթե այն կա նույնիսկ։ Հիմա ես չեմ կարող, իսկ ժամը 7-ից ես ընդհանրապես ինֆորմացիոն դաշտից դուրս եմ։ Հիմա որ գնանք Երևան, երեկոյան խոսանք, միգուցե ես դες ավելի բաներ ասեմ, հա։ Այդ փաստաթղթի մասին տեղեկությունները սկսեցին տարածվել սոցիալական ցանցերում 3 երեկոյան, չէ՞։ Որևէ տեղեկություն չունեմ, ինչպես են վերաբերում դրան, որ ես տեղյակ չեմ, միգուցե նախարարություն տեղյակ է, բայց տեղյակ չի, վստահաբար տեղյակ չի։
Ana Naghdalyan-ն ասել էր, որ գործընթացներ կարող են լինել միայն այն ժամանակ, երբ որ Ադրբեջանի զինված ուժերը կլքեն, հա? Ana Naghdalyan-ը ասել էր, ես նոր նույն ասացի, որ այն հիմնական քայլը, որ պետք է անի, առաջին քայլը, որ պետք է իրականացվի, որպեսզի հետ քաշեն իրենց ռազմական ուժերը Հայաստանի տարածքից։ Հանրությունը նաև խնդրում է ձեզնից իմանալ ըստեյության ինչ նախապայմանների առաջ քաշում Ադրբեջանը։ Հանրությունը դրա մասին տեղյակ չի, դուք որևէ տեղեկություն եք, ինչ նախապայմանների մասին է խոսքը։ Ադրբեջանը փորձում է ներկայացնել այս տարածքները որպես իրենց տարածք, որպես Ադրբեջանի Հանրապետության տարածք, հիմնվելով ինչ որ քարտեզների վրա, իսկի քարտեզները չկան, A4 ֆորմատի թղթի վրա ներկայացված ինչ որ նկարած ինչ որ բաների վրա, որը որ որևէ ձևով ոչ հիմք կարող են հանդիսանալ, ոչ էլ կարող են ընդհանրապես քննարկման առարկա դառնալ։ Եվ նաև ԵՄ անդամպետությունները այստեղ ինչ հետաքրքրություն ունեն, ինչ ծրագրերի մասին է խոսքը, դրանք լինելու են համատեղ, այսինքն Ադրբեջանի հետ ևս նմանատիպ ծրագրեր իրականացվելու։ Ես նախև առաջ կուզեի շատ իսկապես անկեղծ եւ բարձր ողջունել Եվրոմիության դեսպանության կամ պատվիրակության, ինչպես նաև անդամ երկրների, Հայաստանի մակրոդիտացված անդամ երկրների դեսպանության այս նախաձեռնությունը այցելել Սյունիքի, Մարս, այցելել Սերբլջի տարածքը եւ ուսումնասիրել իրավիճակը տեղում, շատ բարձր գնահատելի է, բոլոր դեպքերում կատարվում են համապատասխան գնահատականներ եւ ինչպես դեսպանը նշեց, այս այցելության նպատակը փաստահավաքն է։ Սա մեկ, սա իսկապես ողջունել է։ Երկրորդը, ինչ ծրագրեր են իրականացվում Սյունիքում, ծրագրերը հիմա քննարկվում են։ Մասնավորապես, եթե հարցը վերաբերում է արտաքին գործերի նախարարությունին, նախարարությանը, ապա արտաքին գործերի նախարարությունը Եվրոպական միության հետ ունեցած օրակարգի շրջանակներում շատ ակտիվ եւ շատ ինտենսիվ ավելացնում է Սյունիքի սեգմենտը կամ Սյունիքի կոմպոնենտը, մասնավորապես ենթակառուցվածքային ծրագրեր։ Իրենք այստեղ խաղապահներին տեսան, հանդիպեցին ռուս խաղապահներին։ Ռուս խաղապահ մենք ընդհանրապես չենք տեսել այսօր։ Սյունիքի ճգնաժամը կարող ենք որակել որպես փակուղի։ Սյունիքի ճգնաժամը որպես փակուղի, ես ընդհանրապես որևէ իրավիճակում սկզբունքորեն դեմ եմ փակուղի փիլիսոփայությանը։ Մենք կարող ենք առաջիկայում այսեք ականատես լինել նաև արտգործնախարարությունում կադրային փոփոխությունների, որովհետև առաջին հայտարարության ստորագրումից հետո արտգործնախարարը այսպես փոխվեց ըստ էության, մենք հիմա էլ տեսնում ենք գոնե ըստ տեղեկությունների, որ անհամաձայնություն կա այս փաստաթղթի հետ եւս։ Կարծում եմ ձեր հարցը այսօրվա օրակարգի հետ որևէ ընդհանուր